Որ դրից են սկսում հայ դասական երաշտյան ալբոմները։ Ով է հայ դասական երաշտյան ռահվիրանը։ Արդյոք հայ դասական երաշտյունը գաբեր ունեցել է եվրոպական դասական երաշտյանի հետ։ Երբ և ինչպես։ Պարզվում է, որ Տիգրան Չուխաջյանի և Արմեն Տիգրանյանի, Քրիստափոր Կարամուրզայի և Ալեքսանդր Սպենդիարյանի, Մակար Եգմալյանի և Կոմիտասի կողքին մեկտեղ, գուցեև ավելի վաղ ժամանակաշրջանում, Տրանսիլվանիայի խորքերից մի ոմն, Ակա Պստիգյան անունով, հետ այսու Կարոլ Միկուլի, եղել է այն ռահվիրաներից մեկը։ Սակայն, ով է այս Միկուլին։ Եվ արդյոք հայկական ծագումը բավական է, որ նա գանկնի մեր մեծերի կողքին։ Այնուամենայնիվ, քննում եմ, որ արժանի է պատմել հայասկի այս շատ հետաքրքիր անձնավորության մասին։ Այսպես ուրեմն, Ակա Պստիգյան, կամ ինչպես հայտնի է, Կարոլ Միկուլի, դաշնագահար, կոմպոզիտոր, դիրիժոր, մանգավարժ, երաժշտական խմբագիր, ծնվել է հայ վաճառականի ընտանիքում 1819 թվականի հոկտեմբերի 20-ին Չերնովցի քաղաքում, որը այն ժամանակ Ավստրո-Հունգարական իմպերիայի մասն էր կազմում, ներկայիս Ուկրաինայի տարածքում։ Միկուլի ընտանիքը ապրում էր քաղաքի հայկական թաղամասում, որը հաստատում է հայկական համայնքի գոյությունը Չերնովցի քաղաքում։ Ավելին, այս հոյակերտ հայկական կաթոլիկե եկեղեցին կառուցվել է դեռևս 1875 թվականին, և որը մինչ օրս գանկուն է Չերնովցի քաղաքի սրդում։ Սակայն ափսոսանքով գալի է նշել, թե այս հոյակերտ Սուրբ Եկեղեցին կամերային երաժշտության դահլիճի է վերածվել։ Այն մեծ հայկական համայնքը, որը գոյություն ուներ 19-րդ դարում, անհայտ գոլորշիացավ երկրորդ աշխարհամարտից հետո, որտեղ և ինչպես ոչ ոք չգիտի։ Միկուլիի հայրը, վաճառական Հակոբը, քաղաքի շկեղ Մոլդավիա հյուրանոցի դերն էր։ Այդ հյուրանոցի դահլիճում հաջախ եվրոպական տարբեր քաղաքներից հանրաճանաչ կոմպոզիտորներ էին ժամանում ու ելույթ ունենում։ Հավանաբար այդ ելույթները տպավորել են ու իրենց ազդեցությունն են թողել փոքրիկ Միկուլիի երաժշտական աշխարհայացքի ձևավորման մեջ։ Ընտանիքում միանգամից նկատեցին փոքրիկ Ակայի սերը երաժշտության հանդեպ։ Նա իր առաջին դաշնամուրային դասերը ստացել է մորից, որը, ի դեպ, շատ լավ դաշնագարուհի էր։ Այդ խոսքով նա իր երաժշտական տաղանդը ժառանգել է մորից։ Այնուհետև Կարոլի դնային երաժշտական ուսուցիչը դարձավ Լեհ հանրահայտ դաշնագահար Օսկար Կարլբերգը։ Չերնովցի քաղաքի գիմնազիան ավարտելուց հետո 1839 թվականին ընդունվում է Վիեննայի բժշկական համալսարանը և 1844 թվականին ավարտում այն։ Սակայն բժշկությունը նրան չհետաքրքրեց և գարջ ժամանակ անց վերադառնում է երաժշտությանը։ Հավանաբար նրան ավելի շատ հետաքրքրում էր մարդկանց հոգիները բուժել, ոչ թե մարմինները։ Նույն տարին, որ նա ավարտում է բժշկական համալսարանը, այսինքն 1844 թվականին,
Miculin megnume Paris. Dașna muri da sunt asner stanalu Fredric Chopinimut. Sagain mez varbe di mod ngnela ev usub stanala ammenevinel durin cer yete voch anhnar. Mi kani anachokh portsits hedo usahadvume yerdasart Miculin. Ինչը երազանքները հոդս սնդեցին, սակայն ֆրանսուհի հանրահայտ գրող Ջորջ Սանդի երաշխավորումից հետո, որը ինչպես հայտնի է սիրային գաբի մեջ էր Շոպենի հետ, մեծ վարպետը համաձայնվում է Միկուլի հետ դաշնամուրի դասընթացներ անցկացնել, և էլ ավելին վարպետին ոգևորեց Միկուլի երեք ջութակի համար գրված սկերցոն լսելուց հետո։ Ամիսներ անց նա դառնում է մեծ Շոպենի ոչ միայն կատարյալ աշակերտը, այլև օգնականը ու մտերիմ մնկերը։ Զուգահեռաբար Միկուլին կոնտրապունկտ և կոմպոզիցիա է սովորում ֆրանսիացի կոմպոզիտոր Նապոլեոն Անրի Ռեբերի մոտ։ Փարիզում հանդիպում և ծանոթանում է այնպիսի մեծերին, ինչպիսիք ֆրանսիացի գրող և բանաստեղծ Ալֆրեդ դե Մուսեին, գերմանացի գրող երգիծապան Հենրիխ Հայնեին, հունգարացի կոմպոզիտոր Ֆրանց Լիստին և ֆրանսուհի գրող Ջորջ Սանդին և այլոք։ Մի խոսքով, Փարիզյան մտավորականության հետ ստեղծագործական և երկարատև ընկերական կապերի մեջ էր Միկուլին։ Միկուլին մեծ հեղինակությամբ կոնցերտ դաշնակահար վարպետ էր։ 1847 թվականին սկսում է իր դասամյա ոդիսական շրջագայությունը ողջ Եվրոպայով, ելույթներ ունենալով Ֆրանսիայում, Իտալիայում, Ավստրիայում, Ռուսական իմպերիայում, Ռումինիայում, Գերմանիայում ու Լեհաստանում, և հաջախ իր ելույթներում Շոպենի կոմպոզիցիաներին յուրահատուկ ուշադրություն էր դարձնում։ 1858 թվականին թողնելով բեմահարթակը հիմնադրում է Լեմբեր քաղաքի այսօրվա Լվովի կոնսերվատորիան։ Այնտեղ պրոֆեսորություն է անում 30 տարի, այսինքն մինչև կյանքի վերջը։ Դասավանդում է դաշնամուր, հարմոնիա, կոնտրապունկտ, կոմպոզիցիա, երաշխիքյան դեսություն և ռիթմ։ Նրա շնորհիվ է, որ Շոպենյան դաշնամուրային ուրույն կատարման արվեստը ծաղկեց Լվով քաղաքում ու այնուհետև ամբողջ Ուկրաինայում և Լեհաստանում։ Ավելին, երկար դարիների բեղում աշխատանքի շնորհիվ առաջացավ Միկուլիի կատարման մեթոդը։ Միկուլին կամ Պզդիկյանը ազիվ թե 40 ստեղծագործություն է գրել։ Նրա լավագույն ստեղծագործություններից են երկու պոլոնեզ, 6 գործ դաշնամուրի համար, սերենադա կլարնետի և դաշնամուրի համար, և իհարկե նրա գլուխ գործոցը Grand Duon ջութակի և դաշնամուրի համար։ Մի զարմանալի նորարական գործ էր իր ընդհանուր երաշտական ձևի մեջ։
Այս գործը գրել էր մեծ լեհ ջութակահար, վիրտուոզ Լիպինսկու հիշատակին, որը մահացել էր 1861 թվականին, և որը Պագանինի ամենամեծ ախոյանն էր միջև կյանքի վերջը. Հազար 879 թվականից Dover Publications հրադարակչության հետ համատեղ Միկուլին լույս է ընծայել Շոպենի խմպագրված ստեղծագործությունները դաշնամուրի համար, որոնցով ուսանում են առ այսօր։ Նրա խմպագրությամբ Լեյպցիգում լույս է տեսնում Քիստներ հրադարակչությունից Ֆրեդրիկ Շոպենի դաշնամուրային ստեղծագործությունները 17 հատորով։ Միկուլի խմպագրությամբ Շոպենի ստեղծագործությունների այս ժողովածուն առաջին անգամ լույս է տեսել Ամերիկայում 1895 թվականին։ Միկուլին միշտ հիշատակվելու է որպես Շոպենի լավագույն աշակերտը և Շոպենի ստեղծագործությունների ամենահավատարիմ և լավագույն խմբագիրը։ Միկուլին ունեցել է բազմաթիվ աշակերտներ ու հետնորդներ, որոնցից են Օլգա Յանինան, Ռաուլ Կոցլացկի, Լուիս Մարկը, Ուիլյամ Ստենգելը, Մորիս Ռոզենտալը և շատ-շատ ուրիշներ։ Ի դեպ, նրա մշակութային գործունեությունը չի սահմանապակվել երաժշտությամբ միայն։ Չերնովցի քաղաքում առաջին հանրային գրադարանի հիմնադիրներից է։ Նրա երկու ձմեռային համերգների եկամուտները, որոնք տեղի են ունեցել 1850 և 1851 թվականներին, և որը կազմում էր ավելի քան 1000 ֆլորին, որն այն ժամանակ մեծ գումար էր համարվում, հիմք հանդիսացան գրադարանի հիմնադրմանը։ Նրա լուսանգարը առ այսօր կախված է Չերնովցի քաղաքի գրադարանի տնօրենի աշխատասենյակում։ Երաժշտությունը դարածելու և զարգացնելու իր մեծ վաստակի համար 1889 թվականին բարգևատրվեց կեսար Ֆրանց Ջոզեֆ առաջինի ասպետի խաչ շկանշանով։ Շկանշանը հանձնելիս իմպերատորը Միկուլին անվանեց այն ժամանակվա ամենամեծ երաժիշտը, որովհետև Միկուլին արդեն ստեղծել էր իր կատարողական ուրույն ոճը, որին հատուկ են քնարական մեղեդայնությունը, վրբագեղությունը և բարձր վարպետությունը։ Միկուլին մահացավ մայիսի 21-ին 1897 թվականին 78 տարեկան հասակում։ Եվ որպես շնորհակալական ժեստ նրա աշակերտները 1900 թվականին իր հուշատախտակը կախեցին Լվովի հայկական եկեղեցու պատին, քանի որ նա հողին էր հանձնվել Լվով քաղաքի հնավուրց հայկական եկեղեցու բակում, եկեղեցին, որը դեռևս կառուցվել էր 1363 թվականին։